Այո, կարող եմ, դուք ինքներդ էլ կարող եք նկատել, որ Սարսանգի ջրամբար կոչվող զեկույցի մեջ հիմնական թիրախները եւ նպատակները, որոնք ի սկզբանե դրված են եղել զեկուցողի կողմից, դրանք եղել են քաղաքական մտադրություններ, խնդիրը քաղաքականացնելու, դրանք բոլորովին չեն եղել ջուր, ադրբեջանցի գյուղացիներին ջրով ապահովելու, ջրի խնդիրը լուծելու նպատակ ունեցող հարցադրումներ, դրանք եղել են քաղաքական նպատակներ ունեցող հարցադրումներ կամ զեկույց եւ մի հետաքրքիր հանգամանք էլ ձեզ ասեմ, որ կարող եք ուսումնասիրել նախնական նախագիծը, որ ներկայացվեց սոցիալական հանձնաժողով, իր կետերի մեջ պարունակելով օկուպացիայի կամ զինված ուժերը հանելու վերաբերյալ ուրեմն կետեր, չէր պարունակում որևէ կետ այն մասին, որ Հայաստանը եւ Ղարաբաղը եւ Ադրբեջանը պետք է համատեղ կերպով օգտագործեն Սարսանգի ջրամբարը։ Բացարձակապես նման կետ այդ նախագծի մեջ, այն առաջին նախագծի մեջ, որը Տիկին Միլիսա Մարկովիչը ներկայացրել էր, նման կետ չկար։ Եվ սոցիալական հանձնաժողովում քննարկման ընթացքում այդ կետը ներմուծվեց շվեյցարացի պատվիրակ Լուկ Ռեկորդոնի առաջարկով։ Սա հենց խոսում է այն մասին, որ իրենք Սարսանգի ջրամբարի վերաբերյալ զեկույցը պատկերացնում են բացարձակ ոչ ջրի մասին եւ ոչ էլ Սարսանգի ջրամբարի մասին, բայց ես էլ եմ ասում, որ սահմանամերձ համագործակցությունը Ղարաբաղ-Ադրբեջան եւ Հայաստան-Ադրբեջան ջրային ռեսուրսների համատեղ օգտագործման, ինչպես նաև այլ համատեղ ծրագրերի շրջանակներում պետք է լինի եւ հանդիսանում է վստահության միջոցների ուրեմն միտված ծրագիր եւ պիտի մնա մեր ինչ որ քիրախում, հա, մեր օրակարգում։ Հայոց աշխարհ